Ռազմիկի հաջողության ուղին, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը այսպես է վերնագրել զին հաշմանդամների և պատերազմի մասնակիցների վերապատրաստման ծրագիրը։ Կրթական ծրագիրը ունենալու է նաև գործնական պարապմունքի հնարավորություն։ Կտա իրենց արդեն վստահաբար մուտք գործել ոլորտ, այդ ծրագիրի կոնցեպտը արդեն պատրաստ է, այս պահին քննարկումներ են գնում վերջնականացնելու համար կոնցեպտը և գործընկերների ցանկացած։ Երբ հայտարարվի IT ծրագրի մեկնարկը, լրացուցիչ կտեղեկացվի, ինչպես կարելի է դիմել նախագծին մասնակցելու համար։ Անահիտ Սարգսյանի խոսքով պատերազմի մասնակիցների համար դասընթացը ամբողջությամբ անվճար կլինի, չկան սահմանափակումներ։ Ոչ միայն վերջին պատերազմի մասնակիցներին է սա վերաբերվելու, այլ առհասարակ եւ ապրիլյան, եւ հուլիսյան, եւ նաեւ առաջին արցախյան պատերազմի մասնակիցներին, բոլորին է վերաբերվելու, եւ որևէ սահմանափակում չի լինելու, ուղղակի պիտի իրենց ինգրկը կգցեն փաստաթղթի դերի մեջ և ամբողջությամբ անվճար հնարություն կունենան կրթություն ստանալ բարձր տեխնոլոգիական ոլորտում։ Դասընթացների մի մասը նախատեսված է առցանց, դրանք կվարեն մասնագիտական ժյուրիի ընտրած մասնավոր ընկերությունների ներկայացուցիչները նախարարության հայտարարած դրամաշնորով։ Ամեն ինչ անելու ենք, աշխատելու ենք ընկերությունների հետ բարձր տեխնոլոգիական ոլորտի, որպեսզի կարողանանք սենց հասնենք մեր վերջնական նպատակին և ինչ որ մի տոկոսի կարողանանք ապահովել աշխատանքով։ IT ոլորտը ծրագրավորումը մեծ հնարավորություն են հատկապես տեղաշարժի խնդիր ունեցող զինծառայողների համար։ Ժամանակակից տեխնոլոգիաները այլ հաշմանդամության ձևեր ունեցող անձանց են թույլ տալիս, որ կարողանան աշխատեն բարձր տեխնոլոգիաների ոլորտում, և բացի դրանից պետությունը ունի նաև հաշմանդամների համար որոշակի, այսինքն այն կազմակերպությունները, որոնք որ հաշմանդամներին աշխատանքի են վերցնում, իրենք ունեն որոշակի ֆինանսավորում պետության կողմից, որ կարողանան աշխատատեղը հարմարեցնեն։ Նման հնարավորություններից մեկն էլ պատերազմից առաջ մեկնարկած մասնագետների պատրաստման բուհ մասնավոր հատված գործակցություն ծրագիրն է, որն այս տարի ևս կշարունակվի։ Դրամաշնորի պայմանների մեջ հատուկ կշեշտվի զին հաշմանդամների ու պատերազմի մասնակիցների համար ծրագիրը անվճար է։ Մայա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։